Չուն սիրելիներս, այս տեսանյութում դեկտեմբերի 11-ից մինչև 17-ը ընկած շաբաթվա աստղաբանական կանխատեսումն է բոլոր նշանների համար։ Ժամերը կլինեն մեկնաբանության բաժնում։ Շաբաթվա ընդհանուր նկարագիրը։ Այս շաբաթվա սկզբին դուք զբաղված կլինեք կարևոր բաներ իրականացնելով, բայց դուք կարող եք բախվել խնդիրների, որոնք լիովին դուրս են ձեր վերահսկողությունից։ Դեկտեմբերի 11-ին Վեներան և Մերկուրին լավ միացում ունեն։ Այս իրադարձությունը կօգնի ձեզ բարելավել հարաբերությունները նրանց հետ, ովքեր երկար ժամանակ վիճել են ձեզ հետ։ Գործնական բանակցությունները լավ կընթանան։ Կբարելավեն հարաբերությունները ընտանիքի և ընկերների հետ։ Մտերիմների հետ խոսեք այն խնդիրների մասին, որոնք ձեզ երկար ժամանակ անհանգստացնում են։ Կողեք ստեղծագործությամբ զբաղվել։ Հաջողության հասնելու հնարավորություն ունեք։ Պետք չէ հապճեպ եզրակացություններ անել նոր ծանոթությունների մասին։ Դեկտեմբերի 12-ին կլինի նորալուսին աղեղնավոր նշանում։ Այս ժամանակահատվածում ձեզ համար կարևոր կլինեն մարզումների, հաղորդակցության, թղթաբանության հետ կապված հարցերը։ Դեկտեմբերի 13-ին Մերկուրին մտնում է իր հետադիմական փուլ։ Շարժվում է հետադարձ։ Դուք պետք է նայեք լուրջ սխալների շտկմանը։ Զրուցեք անցյալի մարդկանց հետ, հնարավոր է կարևոր տեղեկություններ իմանաք և ուշադիր եղեք մանրամասների նկատմամբ։ Շաբաթ և կիրակի արևը Նեպտունի հետ լարված միացում ունի, պետք չէ դատարկ պատրանքներ ունենալ կատարվածի վերաբերյալ։ Մի ընկեք ինքնախաբեության մեջ։ Ձեզ կարող է թվալ, թե բիզնեսում անորոշություն կա, բայց դա հեռու է իրականությունից։ Ազդական կյանքում չեն բացառվում մանր թյուրիմացությունները։ Եվ այսպիսով արդեն անցնենք երկրորդ մասը՝ կենդանակերպի նշաններին։ Խոյեր. Այս շաբաթ կարող եք հարստություն, փառք և հաջողություն ձեռք բերել։ Համարձակ կլինեք ու բոլոր կողմերից ուրախ լուրեր կստանաք։ Խուսափեք երկար ճանապարհորդություններից, ընտանիքում կարող են վեճեր ծագել։ Չորեքշաբթի և հինգշաբթի օրերին կարող եք որոշակի խնդիրների առաջ կանգնել։ Կլինեն նաև ավելորդ ծախսեր։ Ժամանակը բարենպաստ կլինի ուրբաթ և շաբաթ օրերին։ Եկամուտների ավելացմամբ աշխատանքը կարագանա, կստացվի նաև համագործակցություն։ Մասնագիտական հարցերում հեռու մնացեք ռիսկային ներդրումներից և գումարի հետ կապված մի քննարկեք օտարների հետ։ Ձեզ կհետաքրքրի կրթությունն ու ուսումը և կցանկանաք նոր բաներ սովորել կամ հետազոտություններ անել։ Զուգընկերոջ պահվածքը կարող է ցավ պատճառել ձեզ։ Հոգ տարեք նաև ձեր առողջության մասին։ Երկու շաբթի նոր հնարավորություններ ու հեռանկարներ են բացվում ձեզ համար։ Դուք պետք է նայեք ձեր շուրջը։ Ձեր շուրջը շատ բաներ են ասում։ Դուք կարող եք փոխել ձեր կյանքը դեպի լավը, եթե ուշադիր լինեք։ Փորձեք հնարավորինս քիչ շփվել ղեկավարության հետ, հակառակ դեպքում նկատողություններ կլսեք։ Երեք շաբթի օրը շատ հաջող կլինի, կկարողանաք իրականացնել ձեր երազանքներն ու ցանկությունները։ Կարող եք հաճելի ձեռքբերումներ ունենալ, ինչպես նաև ներդրումներ կատարել։ Պետք չէ հավատալ այն ամենին, ինչ ասում են ձեր մասին։ Չորեքշաբթի օրը դուք պետք է հաշտվեք նրանց հետ, ովքեր իսկապես թանկ են ձեզ համար։ Եթե բաժանվել եք, ապա միացեք ձեր սիրելիների հետ։ Նրանք կարող են օգնել ձեզ դժվար իրավիճակներում։ Սկսեք պլանավորել ձեր գործերը հաջորդ ամսվա համար։ Հինգշաբթի այսօր պետք է ուշադրություն դարձնեք ձեր կարիերային և մասնագիտական զարգացմանը։ Դուք լի եք ուժով և էներգիայով, դրա համար կարող եք շատ բան հասցնել։ Բարդ խնդիրներն ավելի արագ կլուծվեն։ Թույլ մի տվեք, որ որևէ մեկը փչացնի ձեր տրամադրությունը։ Ուրբաթ գրեթե ամեն ինչ կախված է ձեր գործունեությունից։ Պատրաստ եղեք քննարկելու աշխատանքը։ Ձեռք բերեք նոր նախագծեր, քննարկեք առաջիկա առաջարկները։ Դուք պետք է խոսեք ձեր ղեկավարի հետ առաջխաղացման մասին։ Շաբաթ ընկերների և ընտանիքի հետ հարաբերություններն այժմ առաջին պլանում կլինեն։ Նրանցից ոչ բոլորն են անկեղծ ձեզ հետ։ Ձեզ համար դժվար է պայմանավորվածություններ ձեռք բերել։ Այնուամենայնիվ դուք կարող եք մասնակցել կարևոր իրադարձություններին։ Կիրակի պետք է զբաղվել ծագած խնդիրների լուծմամբ։ Հատուկ ուշադրություն դարձրեք մանր դետալներին։ Վեճերի ժամանակ չպետք է ճնշում գործադրեք ձեր ընտանիքի և ընկերների վրա։ Ցուլեր ձեր կյանքը լիովին կկազմակերպեք այս շաբաթ։ Հակառակորդները կմնան ակտիվ։ ձեր հաջողությամբ և ջանքերով կկարողանաք վերահսկել նրանց։ Աշխատանքի մեջ կլինի հոգեկան հանգստություն։ Մի վստահեք օտարներին։
չորեքշաբթի եւ հինգշաբթի օրերին եկամտի աճ կլինի, լավ նորություններ եւ հաջողություններ կլինեն, ուրբաթորը որոշակի ֆինանսական կորուստներ կլինեն, բացի այդ կարող են լինել խոչընդոտներ աշխատանքում։ Նախազգուշական միջոցներ ձեռնարկեք տրանսպորտային միջոցներ օգտագործելիս։ Շաբաթօրը ընտանիքում ինչ-որ տոնակատարություն կկազմակերպեք։ Մասնագիտական առումով զգուշ եղեք ֆինանսական գործարքներում, աշխատեք համակարգված։ Կարող են լինել մաշկի հետ կապված խնդիրներ եւ ձեռքի մատների վնասվածք։ Սիրո մեջ երջանկություն կլինի եւ ներդաշնակություն։ Երկու շաբթի։ Պետք է հաշվարկ անել եւ ինչ-որ բան ավարտել։ Դուք հպարտանալու բան կունենաք։ Դուք կարող եք կատարել բարդ առաջադրանքներ։ Ստեղծագործական մոտեցում ցուցաբերեք խնդիրների լուծմանը։ Ձեզ սպասվում են ֆինանսական եկամուտներ։ Երեք շաբթի։ Դուք հնարավորություն ունեք գտնել այն բիզնեսը, որը ձեզ դուր է գալիս։ Տրամադրվեք օրվա ընթացքում դրական։ Դժվար գործերը հետաձգեք ավելի ուշ։ Փորձեք ձեր տրամադրությունը բարձր պահել։ Չորեք շաբթի։ Ձեզ մոտ կարող են անհավանական գաղափարներ առաջանալ։ Հետաքրքիր մարդկանց հետ ծանոթանալու հնարավորություն ունեք։ Դուք կիմանաք շատ կարևոր եւ օգտակար տեղեկություններ։ Հինգ շաբթի։ Դուք կարող եք հաճելի անակնկալներ ստանալ։ Պատրաստ եղեք հարմարվելու հանգամանքներին։ Ձեր առջև նոր եւ բարձր նպատակներ դրեք։ Մի վախեցեք որևէ մեկից օգնություն խնդրել։ Ուրբաթ։ Այսօրը կարող է զգացմունքային եւ էմոցիոնալ լինել։ Հանգիստ վերաբերվեք նրան, ինչ կատարվում է։ Մի փչացրեք ձեր հարաբերությունները ընտանիքի եւ ընկերների հետ։ Եղեք ամբողջ օրը դրական։ Կարևոր նորություններ նաեւ կստանաք։ Շաբաթօր։ Պետք է չափազանց զգոն լինեք, ինչ որ մեկը կփորձի ձեզ խաբել։ Մտերիմ մարդիկ կփորձեն մանիպուլյացիայի ենթարկել ձեզ։ Պետք է ավելի շատ աշխատեք եւ ընտանիքի հետ քննարկեք կարևոր հարցերը։ Կիրակի։ Վստահորեն շարժվեք ձեր ուղղությամբ։ Կազմեք գործողությունների ծրագիր։ Դուք պետք է ավելի շատ շփվեք մարդկանց հետ եւ նաեւ մաքրեք ձեր տունը։ Եկվորյակներ։ Այս շաբաթ կմեծացնեք շահույթ ստանալու հնարավորությունները եւ ձեզ հաճելի տեղեկատվություն կտրամադրեն։ Դուք դրական էներգիա կզգաք ձեր ներսում եւ երջանկություն կստանաք ձեր երեխաներից։ Դուք հնարավորություն կունենաք գնալ ճանապարհորդության, եթե վեճեր ունեիք, ապա դրանք կավարտվեն։ Չորեքշաբթի եւ հինգշաբթի նույնպես հաջողություն կբերեն յուրաքանչյուր աշխատանքում։ Հնարավոր է նաեւ ավելորդ զայրույթ։ Հնարավոր է նաեւ վեճեր հակառակորդների հետ։ Ուրբաթն ու շաբաթօրը կլինեն մեծ հաջողությունների օրեր։ Լավ եկամուտներ եւ աշխատանքում բարելավումներ կլինեն։ Մասնագիտության մեջ շահույթ ստանալու հնարավորություններ կստեղծվեն, իսկ գործերը բարենպաստ կլինեն։ Առողջության առումով կարող են լինել ստամոքսի եւ գոտկատեղի ցավեր եւ երեխայի մոտ առողջության հետ կապված խնդիրների նաեւ վախ։ Դուք կարող եք վիրավորվել ձեր զուգընկերոջ կողմից, իսկ սիրո մեջ հիասթափություն կլինի։ Երկու շաբթի։ Ձեր կյանքում էական փոփոխություններ են սկսվում։ Ոչ բոլոր պահերն են ձեզ համար հեշտ ընդունելը։ Եղեք ուժերական եւ պատասխանատու։ Թույլ մի տվեք, որ որևէ մեկը ձեզ մանիպուլյացնի։ Երեք շաբթի։ Ձեզ սպասվում են կարևոր հանդիպումներ։ Հնարավոր է շահավետ բիզնես առաջարկ ստանաք։ Դուք չպետք է ձեռնարկեք այնպիսի նախագծեր, որոնք կարող են ձեզ մոտ չստացվել։ Չորեք շաբթի։ Ուշադրություն դարձրեք ձեր ինքնազգացողությանը։ Փորձեք զգուշ գործել, զբաղվեք նախքին տարաձայնությունների լուծմամբ։ Հինգ շաբթի։ Դուք պետք է վերլուծեք ձեր գործողությունները, սահմանեք ձեր առաջնահերթությունները, մտածեք, թե ինչպես կարող եք ձեր աշխատանքը հնարավորինս արդյունավետ դարձնել։ Օբյեկտիվ գնահատեք նաև իրավիճակը։ Ուրբաթ։ Ձեր շրջապատից ինչ-որ մեկը կարող է անպատշաճ վարկ դրսևորել ձեր հանդեպ։ Փորձեք չկիսվել ձեր մասին կարևոր տեղեկություններով և կարևոր որոշումներ մի կայացրեք այդ օրը։ Շաբաթօր։ Դուք պետք է ստուգեք փաստաթղթերը, որոնք բերվում են ձեր մոտ ստորագրելու համար։ Մի հավատացեք դատարկ խոստումներին։ Դուք կարող եք լուրջ սխալներ թույլ տալ։ Կիրակի։ Ձեզ համար դժվար է իմպրովիզներ անել։ Պատրաստ եղեք գործնական հանդիպումներին, ավելորդ բաներ շատ մի ասեք։ Մի կառուցեք նաև օթում դղյակներ։ Խեցգետիններ։ Շաբաթվա սկիզբը սովորական կլինի։ Եկամուտը կպակասի, իսկ աշխատանքն ավելի շատ կլինի։ Կարող եք տխրել։ Կլինեն նոր մեքենաներ, հագուստ եւ զարդեր ձեր կբերելու հնարավորություններ։ Ընկերներն ու հարազատները կաջակցեն ձեզ։ Երեք շաբթի եւ չորեք շաբթի բոլոր կողմերից հաջողություններ կունենաք եւ կավարտեք բոլոր գործերը։ Ուրբաթ եւ շաբաթ օրերին անտարբերության զգացողություն կլինի։
աշխատանքի նկատմամբ հետաքրքրություն չի առաջանա, եկամուտները նույնպես կարող են պակասել։ Գործազուրկները հնարավորություն կստանան գտնել իրենց նախընտրած աշխատանքը։ Բիզնեսում ավելորդ աշխատանք կլինի։ Առողջության առումով դուք կարող եք տարապել մրսատությունից և արտրիտից։ Կլինեն հաջողություններ սիրո մեջ և կունենաք երջանիկ ամուսնական կյանք։ Երկու շաբթի։ Դուք կաշխատեք ձեր սովորական տեմպերով, ոչ մի տեղ շտապելու կարիք չկա։ Սա կհանգեցնի լուրջ սխալների, գործնական բանակցությունները հաջող կանցնեն։ Երեք շաբթի։ Դուք պետք է ուշադրություն դարձնեք ձեր ընտանիքին և ընկերներին։ Կարող եք զբաղվել առօրյա խնդիրներով։ Փորձեք հանգստանալ երեկոյան, խուսափեք կոնֆլիկտային իրավիճակներից։ Չորեք շաբթի։ Դուք կարող եք ֆիզիկական աշխատանք կատարել, ավելի հաճախ զբոսնեք մաքուր օդում, նաև վստահեք ձեր ինտուիցիային։ Հինգ շաբթի։ Այսօրը հանգիստ և նույնիսկ ուրախ կլինի, իրադարձությունները վառ տպավորություններ կբերեն ձեզ, ոչ մեկին խորհուրդներ տալու կարիք չկա։ Ուրբաթ։ Պետք է ավելի շատ ժամանակ տրամադրեք հետաքրքիր մարդկանց հետ շփվելու համար, նրանց գաղափարները կարող են օգնել ձեզ հաջողության հասնել։ Քննադատությանը լուրջ մի ընդունեք։ Շաբաթ օրը։ Դուք պատրաստվում եք լուրջ վերափոխման ենթարկվել, ձեր զգացմունքներն ու սկզբունքները կարող են կտրուկ փոխվել, նաև հետևեք ձեր առողջությանը։ Կիրակի, պետք է հրաժարվել արկածների մասնակցությունից, եղեք չափազանց ուշադիր և զգուշ, ձեր գործողությունները կունենան հետևանքներ։ Առյուծներ, լավ շաբաթ է սպասվում, դուք նույնպես աջակցություն կստանաք ձեր եղբայրներին, բախտը ձեր կողքին կլինի, իսկ եկամուտը կմնա կայուն։ Բացասական մտքերը կարող են գերակշռել ձեզ։ Ժամանակը կծախսեք ճամփորդությունների և զվարճությունների վրա, իսկ հակառակորդները հանգիստ կլինեն։ Երեք շաբթի և չորեք շաբթի լուսինը կխոչընդոտի եկամուտներին և կավելացնի հոգսերը։ Հինգ շաբթի օրվանից բարելավում կլինի ու խնդիրները կավարտվեն շահույթի ավելացմամբ։ Ուրբաթ և շաբաթ օրերին երեխաներից երջանկություն և աջակցություն կստանաք, նաև եկամուտը կբարելավի։ Մասնագիտական առումով կստացվեն եկամտաբեր սխեմաներ և նոր աշխատանքի համար գործադրվող ձեր բոլոր ջանքերը հաջող կլինեն։ Ցավ կլինի մարմնում և ժամանակն է, որ ասմայով և շնչառական հիվանդները զգուշ լինեն։ Սիրային հարցերում կարող են անհարկի բարդություններ լինել։ Երկու շաբթի։ Այսօրը կարող է լինել բարդ և ստրեսային։ Դուք պետք է ջանքեր գործադրեք, որպեսզի ամեն ինչ ստացվի։ Միշտ չէ, որ ճիշտ է պաշտպանել ձեր կարծիքը, համբերատար եղեք։ Երեք շաբթի, առավոտյան դուք պետք է տրամադրվեք դրական, ձեր ինքնագնահատականը աջակցության կարիք ունի, դուք կարող եք նոր հոբի սկսել։ Չորեք շաբթի, դժվար թե կարողանաք բոլոր կարևոր գործերը միանգամից անել, սահմանեք ձեր առաջնահերթությունները։ Հինգ շաբթի, ձեզ շատ դրական հույզեր են սպասվում, հնարավոր են հաճելի հանդիպումներ, նոր հնարավորություններ են բացվում ձեզ համար, ձեր սիրելիի համար ռոմանտիկ անակնկալ կազմակերպեք։ Ուրբաթ օրը, դուք պետք է բարդ որոշումներ կայացնեք, դժվար իրավիճակներում դուք պետք է խոսեք ձեր ընկերների հետ։ Շաբաթ օրը, բարձրագույն ուժերը ձեր կողմից են, բայց պետք չէ իմպուլսիվ լինել, բիզնեսում առաջընթաց կարող է լինել։ Կիրակի, դուք պետք է ավելի շատ ուշադրություն դարձնեք ձեր գործունեությանը, ամեն ինչ կարգի բերեք, մտածեք, թե ինչ նախագծեր կբերեն ձեզ ավելի շատ հաջողություն։ Կույսեր, հնարավորություններ կլինեն շահույթ ստանալու մշտական ձեր ունեցվածքից, ճանապարհորդությունը հաճելի կլինի, իսկ դատական գործերում հաղթանակ կլինի, նաև եկամուտների աճ կունենաք։ Քաջ կլինեք չորեք շաբթի և հինգ շաբթի օրերին, դուք ավելի լավ վիճակում կլինեք, քան ձեր գործընկերները։ Իրավիճակը կարող է կրկին բայլավել ուրբաթ և շաբաթ օրվանից։ Հնարավորություն ունեք մասնագիտության և աշխատանքի փոփոխության, բիզնեսում նաև կարող է անորոշություն լինել։ Առողջության առումով դուք կարող եք ստամոքսում այրում ունենալ, ինչպես նաև արյան ճնշման հետ կապված խնդիրներ։ Սիրային զույգերի մոտ տարաձայնություններ կառաջանան, իսկ ամուսնական կյանքում լարվածությունը կնվազի։ Երկու շաբթի, դուք պետք է ավելի ուշադիր լինեք մուտքային տեղեկատվության նկատմամբ, ճիշտ որոշումներ կայացնելու հնարավորություն կունենաք, ոչ մեկի հետ մի խոսեք ձեր ֆինանսների մասին, նաև մեծ գնումներ մի արեք։ Երեք շաբթի, օրվա սկիզբը բարդ է լինելու, հնարավոր են տարաձայնություններ գործընկերների ու վերադասի հետ, օրվա վերջում խնդիրները արդեն կլուծվեն։ Չորեք շաբթի, ուշադրություն դարձրեք ավելի հանգիստ աշխատանքին, խուսափեք կոնֆլիկտային իրավիճակներից, չմտածված ռիսկի մի դիմեք և մի հրաժարվեք որևէ մեկին օգնելուց։
Հինգշաբթի, դուք պետք է կատարեք բոլոր կարևոր առաջադրանքները, լուծեք հին հարցերը, նոր նախագծերով զբաղվելու հնարավորություն կունենաք։ Հնարավոր են նաև հաճելի գործնական հանդիպումներ։ Ուրբաթ, ձեր կյանքում կարող են տեղի ունենալ անհավանական կարևոր իրադարձություններ։ Պատրաստ եղեք փոխել ձեր սովորույթները։ Ստուգեք կատարված աշխատանքի արդյունքները և ձեզ սպասվում է վառ էմոցիաներ։ Շաբաթ օրը պետք է ուշադրություն դարձնեք մանրուկներին։ Դուք կունենաք բազմաթիվ պարտականություններ։ Սահմանեք ձեր առաջնահերթությունները, թե որը պետք է անեք առաջինը։ Մի մոռացեք պատշաճ հանգստի մասին։ Կիրակի, առաջին հերթին պետք է լուծել ֆինանսական խնդիրները։ Դուք կարող եք վստահել ձեր 6-րդ զգայարանին։ Աշխատանքի ընթացքում պետք է ընդմիջումներ անել։ Կշերքներ, այս շաբաթ լուսնի անցումը ամեն կերպ բարենպաստ կլինի ձեզ համար։ Հաջողության շանսեր կլինեն նաև հողի հողակտորի հետ կապված։ Եկամուտը կշարունակի բարելավել։ Որոշ անհանգստացնող նորություններ աշխատավայրում կարող են ստացվել հինգշաբթի և ուրբաթ օրերին։ Գումարը նույնպես կարող է ուշանալ։ Շաբաթ օրը կանցկացնեք ավելի ուրախ և երջանիկ։ Փորձեք խուսափել մասնագիտության և աշխատանքի փոփոխություններից և կայուն մնացեք ձեր այդ աշխատանքում։ Վերադասի նկատմամբ կարող է զայրույթ առաջանալ, դա ձեզ համար վնասակար կլինի։ Առողջության առումով ձախ ոտքի մատի հատվածում վնասվածք կամ ցավ կլինի։ Դուք կարող եք նաև ունենալ մարսողության խանգարում։ Ձեր սիրային զուգընկերոջ նկատմամբ գրավչությունը կնվազի և հաճախակի խնդիրներ կլինեն սիրո մեջ։ Երկու շաբթի այսօրը կարող է լինել ստրեսային և դժվար։ Ձեզ սպասվում են բանակցություններ և հանդիպումներ։ Պատրաստ եղեք լուծելու ուրիշների խնդիրները։ Ազատվեք այն ամենից, ինչ ձեզ անհանգստացնում է, և ստուգեք ստացված տեղեկատվությունը։ Երեք շաբթի պետք է ավարտեք 5 գործերը։ Նոր հնարավորություններ են բացվում ձեզ համար։ Այսօրն անցկացրեք դրական լիցքերով։ Չորեք շաբթի կարող եք զբաղվել տնային գործերով։ Ժամանակ գտեք ձեր ընտանիքի և ընկերների համար։ Աստիճանաբար բոլոր տարաձայնությունները կհարթվեն։ Երեկոյան ձեզ հաճելի հանդիպումներ են սպասվում։ Հինգշաբթի դուք պետք է մտածեք այն մասին, թե ինչն է սպառում ձեր էներգիան։ Ազատվեք այն ամենից, ինչը ձեզ խանգարում է առաջ գնալ։ Վստահորեն քայլեք դեպի ձեր նպատակը։ Ուրբաթ, դուք պետք է վերջնահաշվարկ անեք անցած ամսվա համար։ Վերլուծեք կատարված աշխատանքի ծավալը։ Երեկոյան դուք պետք է գնաք գնումների և զրուցեք նաև ձեր սիրելիի հետ։ Շաբաթ օրը ուրիշների հետ հարաբերություններն աստիճանաբար կբարելավեն։ Համագործակցությունը հնարավորինս արդյունավետ կլինի ձեզ համար և կարող եք զբաղվել ինտելեկտուալ աշխատանքով։ Կիրակի, օրվա սկիզբը ձեզ համար հանգիստ կլինի, բայց դուք դժվարանում եք կենտրոնանալ բիզնեսի վրա։ Աշխատեք բոլոր կարևոր գործերը տեղափոխել երեկոմ։ Կարիճներ, հաջողությունը կգա խոչընդոտներից հետո։ Երկու շաբթից 5 շաբթի լիովին բարենպաստ է։ Այն կմեծացնի գերիշխանությունը և հաջողություն կբերի նաև դիվանագիտական ծրագրերում։ Դուք հնարավորություն կստանաք մասնակցել սոցիալական և կրոնական ծրագրերին։ Այս շաբաթ եկամուտը կավելանա։ Նաև կլինեք շատ երջանիկ։ Ուրբաթ և շաբաթ օրերին գումար կստանաք։ Դուք աջակցություն կստանաք ձեր եղբայրներից։ Ձեր աշխատանքային պլանները պետք է փոխվեն, աշխատակիցները բարեհամբույր չեն լինի և աշխատանքում կարող են խափանումներ լինել։ Կարող են խնդիրներ լինել ստամոքսի և ծնկների ցավի հետ կապված։ Հնարավոր են անբարենպաստ փոփոխություններ սիրային զուգընկերոջ վարքագծի մեջ, իսկ ամուսնական զուգընկերոջից սպասելիքներն ավելի մեծ կլինեն։ Երկու շաբթի դուք կարող եք հոգնածություն զգալ, որը կուտակվել է շատ վաղուց։ Այն կարող է թափեք ձեր շրջապատի վրա։ Պետք չէ նեղանալ մանրուկներից, ռացիոնալ վերաբերվեք տեղի ունեցող ինչ-որ իրադարձություններին։ Երեք շաբթի այսօրը կարող եք լուծել ամենալուրջ հարցերը։ Առաջ շարժվելու ստիմուլ կունենաք։ Պլանավորեք ամեն ինչ շատ ուշադիր։ Չորեք շաբթի ձեր մեջ բացասականություն մի կուտակեք։ Հնարավորինս քիչ շփվեք ուրիշների հետ։ Կոնֆլիկտների մեջ մի ընկեք։ Երեկոյան հիանալի տրամադրություն կունենաք։ Հինգ շաբթի դուք կկարողանաք հաջողության հասնել։ Մի շտապեք և մի հուզվեք։ Ձեր ուշադրությունը դարձրեք այն բաների վրա, որոնք իսկապես կարևոր են։ Ուրբաթ, այսօրվա համար կարևոր բաներ պլանավորելու կարիք չկա։ Հանգամանքները անընդհատ փոխվում են, ստիպված կլինեք գործել ըստ հանգամանքների։ Պատրաստ եղեք անսպասելի իրավիճակներին։ Շաբաթ օրը
Այսօրը կարող եք ուժեղ էմոցիոնալ ապրել։ Վճռական եղեք։ Դուք ներքին ուժ կունենաք, ձեր էներգիան ուղեք ճիշտ գործերի վրա։ Կիրակի, դուք վտանգում եք լուրջ խնդիրներ թույլ տալ։ Գործեք քայլ առ քայլ։ Ստուգեք ձեր աշխատանքի արդյունքները։ Դուք կարող եք շատ կարևոր բան սովորել նաև այդ օրը։ Աղեղնավորներ։ Շաբաթվա սկզբին դանդաղ մեկնար կլինի, բայց եկամուտը կայուն կմնա։ Հնարավոր է նաև անհանգստացնող նորություններ ստանաք, բայց դրանք երջանիկ ավարտ կունենան։ Երկու շաբթի և երեք շաբթի ժամանակ նուրախ կանցկացնեք։ Ավելորդ ծախսեր կլինեն, նաև խնդիրներ մի փոքր կան առաջանան։ Ուրբաթ օրվանից աշխատանքը նորից կսկսի տեղի ունենալ ավելի արագ տեմպերով և կլինի նաև դրամական ներհոսք։ Կունենաք նոր գույք գնելու իդեա։ Զգուշ եղեք վարկային գործարքներում և բիզնես ծախսերը նաև կարող են աճել։ Առողջության առումով կարող են ցավել լինել կոկորդի և ծնկների հատվածում։ Սիրային զուգընկերոջ հետ վեճի հետո հաշտություն կլինի, իսկ ամուսնական կյանքը գերազանց կլինի։ Երկու շաբթի հույս մի դրեք արտաքին օգնությանը։ Ապավինեք ինքներդ ձեզ, ձեր էներգիան բավական է ամեն ինչի համար։ Երեք շաբթի դուք պետք է ձերբազատվեք այն ամենից, ինչ ձեզ այլևս պետք չէ։ Տեղ տվեք նոր գաղափարներին և երազանքներին։ Վստահ քայլեր կատարեք դեպի առաջ։ Սպասվում է նաև կարևոր մարդկանց հետ հանդիպում։ Չորեք շաբթի նոր ընկերներ և համախոհներ ձեռք կբերեք։ Ձեր ճիշտը համոզեք ուրիշներին։ Դուք կունենաք նոր դաշնակիցներ։ Հինգ շաբթի դուք լի կլինեք ուժով և էներգիայով։ Այնուամենայնիվ դուք չպետք է ստանձնեք ճնշող աշխատանք։ Մտածեք, թե ինչի կարող եք հասնել։ Նաև խնդիրները կարող են լուծվել առանց ձեզ։ Ուրբաթ այսօրվա իրադարձությունները կարող են անսպասելի լինել։ Անհանգստանալու և հանձնվելու կարիք չկա։ Պետք է վերլուծել, թե ինչ է կատարվում։ Նաև ժամանակ հատկացրեք պատշաճ հանգստի համար։ Շաբաթ բարձրագույն ուժերը աջակցում են ձեզ։ Դուք նոր տպավորություններ եք փնտրում և ընդլայնում ձեր հորիզոնները։ Դուք հնարավորություն ունեք մեկնելու ճանապարհորդության։ Խուսափեք մտերիմների հետ տարաձայնություններից։ Կիրակի օրը կարող է բարդ լինել։ Խնդիրներն ու անախորժությունները կարող են ձեզ համար անսպասելի լինել։ Փորձեք օրվա ընթացքում լինել համառ։ Այճեղջյուրներ։ Այս շաբաթ այճեղջյուրը կունենա հաջողություն և զարմանալի արդյունքներ։ Որոշումները կլինեն ճիշտ և ճշգրիտ, և որևէ տեսակի խնդրի հավանականություն չկա։ Հաջողության հասնելու շանսեր կան թե տան, թե դրսում։ Չորեքշաբթի և հինգշաբթի օրերին եկամուտների աճ կլինի։ Երջանկություն կլինի երեխաների կողմից։ Ուրբաթ և շաբաթ օրերը կլինեն անհանգիստ։ Խանգարողներն ու հակառակորդները նույնպես ակտիվ կլինեն աշխատանքի վայրում։ Մասնագիտական առումով սպաներն ու աշխատակիցները կաջակցեն և բիզնեսում նոր գործարքներ կլինեն։ Առողջության առումով կարող է լինել ձախ աչքի ցավ, ինչպես նաև ոտքի սայթաքում։ Դուք կկարողանաք պահպանել ձեր զուգընկերոջ վստահությունը և կստանաք նաև ամուսնության առաջարկ։ Երկու շաբթի դուք պետք է շուտ սահմանեք ձեր գործերը, կատարեք միայն ամենակարևոր բաները, լուծեք խնդիրները, երբ դրանք առաջանում են։ Երեք շաբթի դուք պետք է կարճ ընդմիջում կատարեք, սահմանեք ձեր առաջնահերթությունները։ Անձնական հարաբերություններում ամեն ինչ լավ է ընթանում, եթե ամուրի եք, հնարավորություն կունենաք հանդիպելու ձեր սիրուն։ Չորեք շաբթի պետք է ուշադրություն դարձնել ձեր տաղանդներին և կարողություններին։ Դուք կարող եք գումար աշխատել ձեր հոբիից, արեք մի բան, որը ձեզ հետաքրքրում է, խուսափեք թունավոր մարդկանց հետ շփվելուց։ Հինգ շաբթի պետք չէ հրաժարվել փորձարկումներից, եղեք ավելի համարձակ, ավելի հաճախ դուրս եկեք ձեր հարմարավետության գոտուց։ Մի մոռացեք հարգել ձեր ընտանիքի և ընկերների կարծիքը։ Ուրբաթ դուք վճռական կլինեք և համառ, դրա համար բոլոր դռները բաց են ձեր առաջ։ Հանգամանքները ձեզ համար լավ են ընթանում, պատրաստ եղեք պնդել ձեր դիրքերը։ Շաբաթ օրը այսօրը ձեզանից առավելագույն ուշադրություն և պատասխանատվություն կպահանջի։ Ձեր առջև շոշափելի նպատակներ դրեք, ստիպված կլինեք զբաղվել նաև որոշ խնդիրներով։ Կիրակի օրը արդյունավետ կլինի, դուք հեշտությամբ կհասնեք ձեր ուզածին, զբաղվեք հին խնդիրները լուծելով, իսկ երեկոյան պետք է գնումներ կատարել։ Ջրհոսներ, մարդկանց կետաքրքրի ձեր աշխատանքը և ձեր տեսքը, և նոր աշխատանք ստանալու հնարավորություն կլինեն։ Ընկերներն օգտակար կլինեն և բոլոր կողմերից աջակցություն կստանաք։ Չորեքշաբթի և հինգշաբթի օրերին հաջողություններ կլինեն, իսկ ովքեր ունեն ֆինանսական խնդիրներ և կորուստներ, ամեն ինչ կհարթվի։
Ուրբաթ եւ շաբաթ օրերին հաջելի տեղեկատվություն կստանաք։ Սպասվող բիզնես աշխատանքները կավարտվեն եւ կրթության համար ռեսուրսների ու գումարների պակաս չլինի։ Կլինեն անքնություն եւ ծուլություն։ Գիրանալու հնարավորությունը մեծ է, դրա համար հետևեք ձեր սննդակարգին։ Ամուսնության առաջարկներ կստանաք եւ հնարավոր է զուգընկերոջ հետ ճանապարհորդության գնաք։ Երկու շաբթի հետևեք ձեր առողջությանը, եղեք դրական, հենց առավոտից։ Առողջության բուժումը եւ չափավոր ֆիզիկական ակտիվությունը ձեզ օգտակար կլինեն։ Ձեզ կարող են առաջ խաղացում առաջարկել աշխատավայրում։ Երեք շաբթի ձեզ համար հեշտ կլինի ինչ-որ բան պայմանավորվել ուրիշների հետ, բայց դուք պետք է ավելի ուշադիր լինեք ձեր զգացմունքների նկատմամբ։ Ավելի լավ է խնդիրները լուծել ոչ ստանդարտ ձևով։ Չորեք շաբթի դուք պետք է որոշ ժամանակ արձակուրդ վերցնեք, կարևոր գործեր արեք, հակասական իրավիճակները լուծեք խաղաղ ճանապարհով։ Պահպանեք դրական վերաբերմունք օրվա ընթացքում։ Հինգ շաբթի եղեք անկեղծ ուրիշների հետ ձեր շփումներում։ Դուք կարող եք հեշտությամբ գտնել բոլոր հարցերի պատասխանները։ Խոսեք ձեր սիրելիների հետ ապագայի եւ անմիջական հեռանկարների մասին։ Ուրբաթ պետք է ջանքեր գործադրեք, որպեսզի խնդիրները սկսեն լուծվել։ Ավելի շատ ուշադրություն դարձրեք այն բաներին, որոնք ձեզ ուրախություն են պատճառում։ Կհանդիպեք հետաքրքիր եւ անսովոր մարդկանց հետ։ Շաբաթ այսօրը ձեզ համար հետաքրքիր կլինի։ Հաճելի մարդկանց հետ կհանդիպեք եւ շատ նոր բաներ կսովորեք։ Հնարավոր է ստիպված լինեք ինչ-որ մեկին օգնել։ Կիրակի կարիք չկա հրաժարվել նրանցից, ովքեր ձեր աջակցության կարիքն ունեն։ Հանգիստ ընդունեք այն, ինչ կատարվում է։ Պատրաստ եղեք զբաղվել խնդիրների լուծմամբ։ Ձկներ շաբաթվա սկզբին ավելորդ ծախսեր կառաջանան։ Աշխատանքի մեջ կլինեն խոչընդոտներ եւ եկամուտների նվազում։ Նաեւ ավելորդ խնդիրներ դուք ինքներդ կստեղծեք։ Իրավաբանություն, կենսաբանություն եւ տեխնոլոգիաներ ուսումնասիրող ուսանողները հաջողակ կլինեն։ Երեք շաբթի օրվանից հաջողություն կունենաք։ Նրանք, ովքեր ցանկանում են պետական աշխատանք կատարել, հաջողություն կունենան կամ օգուտներ կստանան կառավարությունից։ Տնտեսական բազան ամուր կմնա, իսկ աշխատավայրում գերիշխող դիրքը կմեծանա, եւ դուք գերազանցեք ձեր գործընկերներին։ Ուրբաթ եւ շաբաթ օրերին կարող են ավելորդ աշխատանք լինել։ Նաեւ ձեր հայրիկից աջակցություն կստանաք եւ երջանիկ կլինեք։ Մասնագիտական առումով պետական կապալառումները եւ հարակից աշխատանք կատարողները շահույթ կունենան, իսկ էլեկտրական եւ գյուղատնտեսական սարքավորումներ վաճառողները կշահեն։ Առողջական առումով ցավ կլինի աջ ուսի հատվածում, կարող են լինել նաեւ գոտկատեղի եւ աջ ոտքի ցավեր։ Այս շաբաթ միայնակները կարող են ամուսնության առաջարկներ ստանալ։ Երկու շաբթի փոփոխություններ կլինեն։ Ընտանիքն ու ընկերները կարող են ճնշում գործադրել ձեզ վրա, բայց դուք եղեք հաստատակամ եւ վճռական։ Երեք շաբթի նոր հնարավորություններ են բացվում ձեր համար։ Փորձարկումներից վախենալ պետք չէ։ Խնդիրները լուծեք ոչ ստանդարտ ձևով։ Չորեք շաբթի խուսափեք կոնֆլիկտային իրավիճակներից։ Եղեք ուրախ եւ քաղաքավարի ուրիշների նկատմամբ։ Ավելորդ գնումներ մի արեք։ Հինգ շաբթի պետք չէ շատ բան ասել, ավելի շատ լռեք։ Կարևոր տեղեկություններ կարող եք իմանալ ձեր սոցիալական շրջանակից։ Պետք չէ խառնվել ուրիշների խնդիրների լուծմանը։ Ուրբաթ, մի մտածեք վատի մասին, եղեք դրական, զբաղվեք նրանով, ինչ սիրում եք։ Այսօր դուք կարող եք ճիշտ որոշում կայացնել։ Շաբաթ օրը ձեզ անհրաժեշտ է լիարժեք հանգիստ, կատարեք միայն ամենակարևոր բաները։ Ընտանիքի հետ հարաբերությունները կարող են լավ չլինել։ Կիրակի այսօր կարող եք լուրջ դժվարությունների առաջ կանգնել։ Տրամադրվեք արդյունավետ աշխատանքի։ Դուք չպետք է կոնֆլիկտներ ստեղծեք ընտանիքի հետ։ Այսքանա սիրելիներս, ձեզ հաճելի շաբաթ։